կարծում եմ, որ մեր դպրոցներում դուք պետք է հավերժական աշխատանք տանեք, որպեսզի նրանք գան և սովորեն նաև Հայաստանի բուհերում։ Պետք է նաև ասեմ, որ մենք Արիտան ծրագրի շրջանակներում առավոտյան օրը սկսում ենք հայերեն սովորեցնելով։ Այսինքն այս ծրագիրը հնարավորություն է տալիս ևս մեկ Արիտ, որպեսզի մենք Հայաստան ժամանած մեր երիտասարդներին անպայման սովորեցնենք լեզու։ Լեզվի կարևորագույն խնդիրներից մեկը համարում ենք նաև մեր առաջարկությամբ կառավարությանը կից ստեղծվելու է լեզվի բարձրագույն խորհուրդ, այսինքն եզրույթները, տերմինները այսուհետ պետք է մենք կարողանանք գիտական առումով ձևակերպել, որոշել, այնուհետև փորձել օգտագործել։ Եվ մեր առաջարկությամբ նաև այդ բարձրագույն խորհրդի կազմում ընդգրկվելու են սփյուռքից լեզվաբաններ։ Այս պահին ես դիմում եմ ձեզ, դիմեմս պարոն Ծատուրյան, ձեզ, պարոն Վարդան Ղարապետյանին, մեր Արմոնդ Աղախանյանին, խնդրեմ քննարկեք և մեզ առաջարկեք թեկնածու Լոս Անջելոսից հայոց լեզվի լավագույն մասնագետ, որը կարող է լինել բարձրագույն խորհրդի կազմում։ Ես սպասում եմ ձեզ այդ առաջարկին, որովհետև շատ կարևոր է, որովհետև լեզուն բոլորինս է, միայն հայաստանցիներին մեզ չէ, ամբողջ հայ ժողովրդին է, հետևաբար մենք պետք է կարողանանք համահայկական խորհուրդ ստեղծել, որը կզբաղվի լեզվի բոլոր հիմնախնդիրներով, որտեղ լեզվի աղավաղումները, լեզվի սխալները, լեզվի ոչ ճիշտ օգտագործումը ցավոք սրտի ամենուր է, և դրա համար մենք պետք է փորձենք նաև անաղարտ մեսրոպյան լեզուն պահել և պահպանել։ Լեզվի կարևորագույն հարցերից նաև մեկը մենք համարում ենք տոնակատարությունը։ Դուք գիտեք, որ հայոց պետական տոնացություն փետրվարի 21-ը համարվում է մայրենի լեզվի օր։ Այսօրը ոչ միայն մենք մեր պարլամենտում ենք հաստատել, այլ նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ն դա համաշխարհային լեզվի օր է հռչակել։ Եվ ես շատ կուզենայի, որ մեր 29 դպրոցներում, ինչու՞ չէ Լոս Անջելեսյան մյուս հայկական դպրոցներում ևս նշեիք, տոնեիք, փորձեիք երեխաներին ևս մեկ անգամ տոնակատարության ուժով և ոգով առավել ոգևորել, որովհետև տոները ևս իրենց ազդեցությունն են ունենում մեր լեզվական մակարդակի բարձրացման վրա։ Կուզենայի նաև մի կարգախոս, որը Հանրապետության նախագահը հրճակեց, տանը խոսենք հայերեն։ Տուն ասելով նախ և առաջ մենք հասկանում ենք հայկական այն միջավայրը, որտեղ հայտնվում ենք, հայկական եկեղեցին, հայկական մշակութային կենտրոնները, հայկական դպրոցները, այն միջավայրը, որտեղ հնարավոր է խոսել հայերեն։ Այդ իսկ պատճառով կուզենայի այս կարգախոսը ևս տարածվեր, ներկայացվեր, որ մենք պարտավոր ենք հատկապես հայերս մեկս մյուսի հետ անպայման խոսենք հայերեն, որովհետև ստիպված եք դուք այլ միջավայրում ապրելով խոսել անգլերենով, բայց գոնե միասին դուք իրար, ինչպես ասում են մեր սփյուռքյան հայրենակիցները, քովքովի գալով պետք է որ խոսենք հայերեն։ Իհարկե մեր խնդիրները, մեր հարցադրումները լեզվի հետ կապված շատ-շատ են։ Ես մեկ անգամ ուզում եմ Մարիամյան դարձյան հաստատությանը շնորհավորել այն հետևողականության համար, որ ամեն տարի կազմակերպում է իր, այսպես ասած, տարեկան հանդեսները։ Շատ ուրախ եմ նաև, որ այդ հանդեսներում տարբեր ձևերում փորձում է կանդրադառնալ նաև մեր նախարարությանը։ 12 թվականին դուք մեզ ճանաչեցիք որպես պետական կառույց լավագույններից մեկը և կոչեցիք լավագույն կազմակերպություն, մենք դրա համար երախտապարտենք։ Այս պահին էլ իհարկե կանանց հարցով որոշում եք կայացրել նախարարին գնահատել, ես դա ուզում եմ վերագրել մեր ամբողջ աշխատակազմին, շնորհակալություն հայտնել ձեր ջերմ և մարդկային վերաբերմունքի համար։ Մեր սիրելի Օֆելիան ամռանը այստեղ էր և Արիտ եղավ, մի քանի անգամ մասնակցեց մեր Արիտան ծրագրի տարբեր ձեռնարկներին, և կարծում եմ, որ այն նյութերը, որ մենք առաջիկայում պետք է
ուղարկենք, շուտով մեր գործուղմամբ ձեզ մոտ կլինի Արսեն Ասլանյան ռեժիսորը, որը կբերի Երևանի մասին ֆիլմ, կբերի Արիտան մասին ֆիլմ, կբերի որոշակի նյութեր, որոնք դուք կարող եք օգտագործել դպրոցներում, ինչպես ծնողներին ցուցադրելու, ներկայացնելու, այնպես էլ մեր երեխաներին ներկայացնելու հայրենիքը, Հայաստանը, որովհետև մենք պարտավոր ենք շարունակել պայքարը հայոց ցեղասպանության համար, որ 100-րդ տարելից է, դա ընդամենը սկիզբն էր, կարելի ասել, այն մեծ, դժվար և պատասխանատու գործի, որ մենք հայերս միասնաբար համախմբված պետք է շարունակենք պայքարը, և մենք 15 թվականին ցույց տվեցինք, որ եթե փորձում ենք միավորվել, համախմբվել, կազմակերպվել, ապա մենք կարող ենք իրոք սարեր շուրջ տալ։ Կուզենայի նաև շեշտել, սիրելի հայրենակիցներ, տարին նոր ենք սկսում, տարին շատ հոբելյանական է մեզ համար, քանի որ երկու հայկական հանրապետությունների 25 ամյակն ենք նշելու։ Մեր անկախությունը 700 տարիներից հետո առաջի անգամ 25 տարեկան է դառնում։ Դա համար ես կուզենայի, որ նաև մեր դպրոցներում, մեր կառույցներում, մեր կազմակերպություններում սկսեք հետևողական կազմակերպված աշխատանք հայրենիքի 25 ամյակը նշելու, կազմակերպելու համար, և սա նաև լավագույն առիթ է ցույց տալու, որ անկախ նրանից, որ թուրքը փորձում էր մեզ ոչնչացնել, բնաջնջել մեր իսկ սեփական հայրենիքում, չկարողացավ, նրա քաղաքականությունը ի դերև եղավ, և մենք կարողացանք վերընձուղվել, այսօր աշխարհին ներկայանում ենք հզոր, ուժեղ, կազմակերպված 12 միլիոնանոց ազգ, այստեղ նաև իսլամացված հայերին եմ ավելացնում, և մենք ուժեղ ենք, զոր ենք մեր կազմակերպվածությամբ։ Հետևաբար մենք միասնաբար պետք է կարողանանք մեր գործողությունները, մեծերս, ամեն ինչ ուղղենք հայի, հայրենիքի և Հայաստանի համար, իսկ մեր երիտասարդությանը դաստիարակենք Հայակերտումով և Մարդակերտումի ամենագլխավոր ուղղություններով։ Նորից հաջողություն եմ ձեր ցանկանում, շնորհակալ եմ այս առիթի համար, և ուզում եմ ներկայացնել այստեղ հավաքված մեր երիտասարդներին, աշխատակիցներին։ Պարոն Սերժ Սրափիոնյանն է փոխնախարարը, որը բանասիական գիտությունների գիտնական դոցենտ է և կարծում եմ ապագայում դոկտոր, նա զբաղվում է մեր հենց լեզվի հիմնախնդիրներով։ Մեր Հովհաննեսյանը արդեն ներկայացրեցի, մեր երիտասարդ ակտիվ գիտնականներից է, փաստորեն Սփյուռքի դպրոցի ղեկավարը համալսարանում, Գագիկ Գյանջումյանը մեր համահայկական ծրագրերի ղեկավարն է, ցինքա Արիտուն, Իմ Հայաստան, Սփյուռքի դպրոց, բոլոր խոշոր ծրագրերը այս վարչության միջոցով ենք մենք փորձում իրականացնել։ Սիրվարդ Համբարյանն է, որը զբաղվում է մեր հենց դպրոցի հիմնախնդիրներով, կրթական բաժնի վարիչն է, և նա համակարգում է աշխարհի վրա սփռված 800-ից ավելի մեկօրյա և ամենօրյա դպրոցների աշխատանքը։ Մեր Վաղինակ Վարդանյանն է հրահաղորդակցության, այս կապը, որ փորձում եք ձեզ հետ հաստատել և ստացում կամ չի ստացում, մեղավորը նաև Վաղինակն է, և նրանք են կազմակերպում մեր բոլոր տեսաժողովները աշխարհի տարբեր կետերի հետ։ Մյուս գործընկերը դա մեր ճիշտ է, մազերը սպիտակ է, բայց ինքը երիտասարդ է, Արամն է Կարապետյան, որը Ամիրզադյան, որը մեր իրավաբանական վարչության պետն է, մեծ սխալ չարեցի։ Էրելինա Բաղդասարյանն է, որը մեր մամուլի վարչության պետն է, որը լավ լուրեր, եթե լսում եք, ինքն է մեղավոր, վատ լուրերի համար նաև ինքն է մեղավոր, դա համար պետք է միշտ լավ բաներ ներկայացնի։ Կարինե Բաբաջանյանն է, որը նորից մամուլի վարչությունում է աշխատում և մեր իրոք լուրերի ներկայացուցիչն է։ Գրետա Մնացականյանն է, որը մշակույթի բաժնի վարիչն է հմայկական ծրագրերի վարչությունում, սակայն Գրետան ինքն նաև լեզվի մասնագետ է, բանասիական գիտությունների թեկնածու է, և փաստորեն զբաղվում են նաև
մեր ռեզվական հիմնահարցերով։ Գայանեմ Մկրչյան, քանի որ մենք այսօր ունեինք տարական դպրոցի երկու տնօրենուհիներ, որոշեցինք, որ կրթության նախարարության մեր համապատասխան մասնագետին ևս հրավիրել, Գայանեմ Մկրչյանը, կրթության ազգային ինստիտուտի մեր մասնագետներից է, չնայած Գայանեն իմ վաղեմի երիտասարդ բարեկամներից է։ Լիլիթը դուք արդեն շնորհակալություն հայտնեցիք, մեր փոքրիկ Լիլիթն է, որը Ամերիկայի բաժնի, ինքը փոքր է, բայց ամերիկան կարողանում է իր ուսերին տանել, և բաժնի վարիչն է, մյուսը Ռոզանե Հովանիսյան, որը փաստորեն Ամերիկայի վարչության պետն է, որի հետ դուք լավագույնս համագործակցում եք։ Պարոն Ֆիրդուս Զաքարյանը, որը ամբողջ աշխատակազմն է ղեկավարում, իսկ այսօր մենք իրեն խնդրել ենք, որպեսզի Արիտուն ծրագիրը փորձի հակիրճ, բայց լավագույնս ներկայացնել ձեզ, որ դուք առավել ոգևորվեք և ավելի շատ երեխաներ մենք ունենանք Ամերիկայից։ Եվ վերջապես փոխնախարարն է Վահագն Մելիքյանը, որը համակարգում է Ամերիկայի հետ տարվող աշխատանքները։ Մեր երիտասարդը, որը կապն է ապահովում, մյուսները այստեղ սպասարկում են, Սոնան մեզ նկարում է, և այսպես մեր աշխատանքը ամեն օրվա շարունակվում է այս երիտասարդների օգնությամբ և ջանքերով։ Մենք փորձում ենք համագործակցել բոլոր կառույցների, կազմակերպությունների հետ, որոնք այս կամ այն կերպ առնչվում են Սփյուռքի հետ, և ուզում ենք, որ մեր աշխատանքները հնարավորինս ճիշտ ներկայացվեն հայրենիքից դուրս, և նաև Սփյուռքում տեղ ունեցող ցանկացած կարևոր միջոցառումների երևույթների մեջ մենք անպայման լինենք։ Դրա համար էլ մենք ունենք Արմելա Շաքարյանը, որը ջպատոսությունում է գլխավոր աշխատում, նա նաև Սփյուռքի նախարարության ներկայացուցիչն է, որպես որ պետական առումով դուք կարող եք հրաբերվել։ Ուրախ եմ, որ Մարատը ևս ձեզ հետ համագործակցում է, Գագիկը, որոնք այս կամ այն կերպ կարող են ուկնել մեր կապերը առավել հզորացնելու համար։ Շնորհակալ եմ, քիչ երկար ստացվեց, բայց շատ ենք։ Շատ լավ։ Այժմ Բարոն Ձաքարյան, եթե ուզում եք Հայաստանից ձայնածես լսենք, կամ կարող ենք կաշարունակել մենք ճագրի մասին։ Ինչպես սեզավար ուղարկել էինք մեր հինգը տարբեր թեմաներ, որ առաջարկել էինք, որ այդ թեմաների շուրջ նաև խոսենք, ուրեմն կսկսեմ մի քանի, ուրեմն մենք բացատրություններ ունենք, որոշ հարցումներ ունենք, և մեր կազմը այստեղ ուրեմն ամեն մեկին տվերենք այդ պարտականությունը, որ այդ ուղղությամբ նաև որոշ կարծիքներ հայտնեն։ Եվ սիրելի հեռուստատողներ, նաև կուզեմ դուք էլ ընդհանրապես, որ նոր են մասնակցում այս ծրագիրը, նոր եք տեսնում, ուրեմն մեկ անգամ ևս կուզեմ ձեզի բացատրել, որ այս հեռուստակամուրջը տեղի է ունենում Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության կողմից AABC ուրեմն 384 կանալով, և խոսում ենք մենք Երևանի հետ Սփյուռքի նախարարության Հրանուշ Հակոբյանի ղեկավարությամբ և նաև իրեն աշխատակազմի հետ, որը ուզում ենք խոսել այն խնդիրները, որ Սփյուռքահայությունը այսօրերը ուրեմն մտահոգված է դրանով, և ամենակարևոր կետը հայապահպանման խնդիրն է։ Եվ ուրախ ենք, որ Սփյուռքի նախարարությունն նաև մեր կողքն է, և միասին կուզենք այս մի քանի հարցերը ուրեմն մենք շոշափենք։ Առաջին հարցումս ուրեմն վերաբերվում է հայենելու խնդիրը։ Ով է հայը Սփյուռքում, և կուզեմ մեր փոքր մեր երկու տեղեկություններ տամ, և հետո սկսեմ հարցնել մեր այս շատ հարգելի մեր հույրերից, որ այսօր ստեղ են, և իրենց կարծիքները լսենք, որ հետո նաև դուք կարողանաք այդ արդիվ նաև ձեր կարծիքները տաք։ Ուրեմն ասում են, թե մոտավորապես 60-ից 70 000 հոգանոց հայ աշակերտներ կան ուրեմն Ամերիկայի այս Կալիֆորնիայի նահանգում։ Ինչքան ճիշտ է այդ թիվը, մոտավորապես տարբեր սորսերից, որ լսացել եմ, կարծում եմ, որ ճիշտ մեր թիվ պիտի լինի։ Այս 50-60 000 հայ երեխեքը, մեր այս նոր սերունդը, որը դպրոցների մեջ են, դրանից կարող եմ ասեմ, որ երևի 5-ից 10% մենակ հայկական դպրոցներում են, ավելի շուտ 5%-ի շուրջ, 80-ից 85%
ամերիկյան դպրոցների մեջ են։ Հայկական դպրոցների մեր հայ աշակերտները ունեն այդտեղ մեր հայկական միջավայր եւ վստահ եմ, որ այնտեղ իրենք ստանում են այն, ինչ որ պետք է, որպես մեծանան հայ։ Ամերիկյան դպրոցների մեջ, իհարկե կան երկու դպրոցների ճոկ իրենց խնդիրը տարբեր է, բայց ամերիկյան դպրոցների մեջ մենք ունենք հազարավոր հայ երեխեր, որ այս օրերը ամերիկյան դպրոցների մեջ են։ Եվ այդ աշակերտների արդիվ, այդ սերունդի արդիվ է, որ ես կուզեմ հարցը նորից մեջտեղ բերել և տեսնենք, որ ինչքան մենք ունենք մեծ աշխատանք մեր առաջը, այդ աշակերտներին, այդ 80-ից 85% հայ երեխեքը, որ ամերիկյան դպրոցների մեջ են, ով է դրանց հայկական այդ հոգին տալու կամ կրթելու պարտականություն ու մի վզին է։ Եվ դրա արդիվ կուզեմ խոսել։ Ուրեմն կուզեմ առաջ մեր ուշական կազմից դոկտոր Սիրանուշ Բակունցը, որ մեր այդ ուշչուներից է, որ մեր ծրագիրների մեջ, ինչպես ինքը ներկայացրա, Մարքեփել դպրոցի մեր այդ ճաշից հետովա, ուրեմն այդ ծրագիրները, որ ունենք, մեր ուշչուներից մեկն է։ Եվ եթե կուզեմ նաև Բուրբանկ եւ Գլենդել Unified School District-ի իրենց թե board member-ները այստեղ են, եւ նաեւ մենք ունենք երկու տնօրենուհի, որ մեկը հենց այդ dual emergence ragri դպրոցը, որ Thomas Jefferson դպրոցն է։ Ուրեմն կուզեմ խնդրել Սիրանուշ, դու մեր քանի կարճ, իհարկե շատ հարցեր ունենք, դրա համար է, որ ուզում եմ, որ ամեն մեկս մեր կարծիքները տամ, որ կարողանանք մեր սպուրքի նախարարությունը լսեն ձեր մտահոգությունները եւ ձեր այն խնդիրները, որ կարեւոր է։ Քո փորձարությամբ հայ երեխին հայ պահելը, ձեր փորձարությունը ինչ է դրա արդյունքը։ Շնորհակալություն բարոյական։ Ուրեմն ես ցանկանում եմ նախ ասել, որ մեր ժողովրդի ճակատագրի բերումով հայերը շատ են դեգերել օտարապերում, թափառել, բայց հայ ժողովուրդը, քանի որ հերոսական ժողովուրդ է եղել, երբեք չի հանձնվել։ Նույնիսկ օտարապերում հայը փորձել է արարել, ստեղծել, հիմնել է դպրոցներ, ստեղծել է գրքեր, թերթեր, ամսագրեր, այսինքն միշտ էլ հայը պայքարել է ձգման դեմ եւ ստեղծել է իր հայ ցանկացել է գոյատևել եւ հարատևել իր հայոց լեզվով եւ գրականությամբ։ Ամերիկանում այսօր, այո, հիմնախնդիրներից մեկը այն է, որ երեխաները երիտասարդությունը շատ են խոսում անգլերեն եւ ինչքան էլ մենք փորձում ենք օգնել եւ այդ ուղղությամբ մեծ աշխատանքներ ունենում, միևնույն է, երեխաները ամենօրյա առօրյա իրենց կենցաղում շփվում են, մտածում են անգլերեն։ Արտաժամանակ պարապմունքներով մենք սովորեցնում ենք հայերեն եւ մեր ամբողջ ուղղվածությունը այդ է, շատ ուրախալի է փաստը, որ նույնիսկ աշխատողներն եւ ծնողներից մեկը օտարազգին է, սակայն նրանք հաճախում են հայկական մեր դասընթացների եւ սովորում հայերեն։ Իհարկե ես ինքս ցանկանում եմ նաև մի անձնական օրինակ բերել, իմ անձնական օրինակը բերել, որ իմ աղջիկը նույնպես տանում ենք մեր, խոսում ենք հայերեն եւ երբեմն սկսում է խոսել անգլերենով, անգլերեն, եւ շատ զայրանում է, որ նույնիսկ այդքան հայերեն խոսելուց հետո նա գործածում է անգլերեն բառեր։ Այսինքն ուզում եմ ասել, որ այս ամերիկյան կրթություն, անգլերեն խոսում են ամբողջ առօրյան, խոսում են անգլերեն ինստիտուտներում, եւ երեխայի համար շատ դժվար է այդպես մտածել, իրենք մտածում են անգլերեն ու թարգմանում են հայերեն։ Եվ ես նույնպես կարող եմ որպես մանկավարժ մտահոգված եմ այդ հարցով, որ շատ քիչ են երեխաները կամ ընտանիքները, որոնք մտահոգված են այդ հարցով եւ իրենց երեխաներին ցանկանում են հայկական կրթություն տալ։ Եթե երեխաները խոսում են միայն առօրյա խոսակցական ոճով, դա շատ քիչ է, որովհետեւ երեխաները տարբեր ընտանիքներում ինչ բառեր որ լսում են, այդպես էլ սովորում են։ Ես ցանկանում եմ նաև ոգևորել մեր եւ ինչպես նաև ասել մեր հայրենակիցներին, Լոս Անջելեսյան հայերին, որ այո, եթե միայն այդպես առօրյա խոսակցական ոճով չեն կարող երեխա մեծացնել, այնպես որ թող հաճախեն հայկական խմբակներ, հայկական դպրոց արտաժամյա հայերենի պարապմունքների։ Շնորհակալություն։ Չուհի Դավիթյան Մարիամյան, 29 դպրոցների մեկ դպրոցի ուրեմն ուշուին, որ ունի այդպիսի մեկ կարծիք։ Ինչպես ասեցի, մենք Գլենդել քաղաքը, որը ամենամեծ եւ հայաշ ամենամեծ գաղութն է հայ աշակերտներով եւ հայ ընտանիքներով, մեկ խոսքով Գլենդելի Unified School District-ը, եթե իհարկե ինձ կուղեն դոկտոր Արմինե Կարապետյանը, եթե ճիշտ սխալ է իմ թիվերը, բայց մոտավորապես 27-28 000 հոգանոց
մեկ կրթաշրջան է 26000 հոգանոց աշակերտություն կա այդ կրթական ուրեմն համալիրում, որի մեջ մոտավորապես 9700 հոգին, եթե անցյալ տարվա թիվեր, եթե ես ճիշտ եմ հիշում, մոտավորապես 37-40% հայ աշակերտներ ուրեմն հսկայական թիվ հայ աշակերտներ Glendale Unified School District-ի մեջ ուրեմն ամեն օր դպրոց են ետում, եւ ինչպես դուք լսեցիք մեր դպրոցների Մարկեպել դպրոցի մեջ դեռ հայ երեխեքը անգլերեն են խոսում, վստահ եմ որ ամերիկյան դպրոցների մեջ էլ անգլերեն խոսում, բայց մենք նաեւ չենք հուսահատում եւ վստահ եմ որ մենք պիտի կարողանանք իրենց էլ հայերեն սովորացնել։ Դոկտոր Կարապետյան, դուք որպես կրթական խորհրդի բորդի անդամ, ձեր մոտեցումը ինչ է այս հայապահպանման եւ այս վտանգը, դուք ինքներդ արդեն 3 հատ երեխա եք ունեցել, 3-ն էլ Դավիթյան Մարիամյանի աշակերտուհիներն եղել, ձեր կարծիքը։ Ուրեմն առաջին հերթին որպես ծնող ես կարող եմ ասել, թե հայապահպանման առաջին քայլը վերցնում է ծնողը, այսինքն ծնողը շատ մեծ դեր ունի, որ մեր երեխան, այսինքն երեխային եւ իրենց սովորեցնի հայերեն լեզուն, մշակույթը, իհարկե երևի բոլոր ծնողները իրենք ուսուցիչներ չեն կամ հայագիտական չեն ավարտել, բայց իրենց եթե իրենց համար կարևոր է, ուրեմն իրենք այդ քայլը կվերցնեն, այդ ջանքը կթափեն, որ իրենց երեխաները սովորեն հայերեն եւ մշակույթը սովորեն եւ այսինքն լինեն հայ։ Ասում եմ որպես ծնող, մենք ես 3 հատ աղջիկներ ունեմ եւ ես եւ իմ ամուսինս որոշեցինք, որ անպայման իրենք պիտի սովորեն հայերեն խոսալ, եւ որոշեցինք, որ այո, իրենք իհարկե շատ դժվար է երեխաների համար, լրիվ օրը իրենք արդեն դպրոցում են եւ պիտի նորից 2 ժամ ավել մնան դպրոցը, որ հայերեն սովորեն, եւ մենք որոշեցինք, որ մեզ համար շատ կարեւոր է, որ իրենք մասնակցեն Դավիթյան Մարիամյան կրթական հաստատությունը, որովհետեւ լրիվ օրը անգլերեն դասարանում լրիվ անգլերեն են խոսում, եւ մի քիչ դժվար է, որ ճիշտ է, իրենք անգլերեն մտածում են եւ ուզում են հայերեն խոսել, ինքնաբերաբար բառեր են օգտագործում, բայց Դավիթյան Մարիամյան կրթական հասարակությունը մի հատ նմուշն է, որ այսինքն առիթ է ստեղծում մեր երեխաներին, որ իրենք սովորեն լեզուն։ Ինչպես որ ասեցի, ամենակարևոր քայլը վերցնում է ծնողը։ Ինչպես որ պարոն Վահիդուկ ասացիք, Գլենդելը ամենահայաշատ քաղաքներից մեկն է սփյուռքահայության մեջ, ունենք 26000-ից ավել աշակերտներ եւ մոտավորապես 40%-ը 37-40%-ը հայ աշակերտներ են։ Եթե համեմատած աշակերտների թիվը, որ մասնակցում են հայերեն լեզվի դասընթացներին, թե Դավիթյան Մարիամյան, թե Dual Immersion ծրագրերի մեջ, քանակը քիչ է։ Եվ կուզեմ, որ իսկապես քաջալերի ծնողներին, որ մտածեք այդ խնդրի մասին, թե որտեղ որ դու մեկին հանդիպում ես, առաջին, եթե չես ճանաչում այդ անձնավորության, առաջին բանով, որ դու իմանում ես, որ դա անձնավորությունը հայ է, խոսելով է։ Գիտենք, որ հայեր կան, որ հայերեն չեն խոսում, բայց եթե կարող է եւ մի ուրիշ անձնավորությունից, որ հայերեն է խոսում, երևի ավելի շատ գիտի հայկական պատմության մասին, չեմ ասում, որ ամեն մարդ էլ այդպես է, բայց հայ լեզուն ամենաառաջին բանն է, որ դու իմանում ես, թե այդ անձնավորությունը ինչ ազգ է եւ կապ է ստեղծում։ Glendale Unified-ը իսկապես շատ ջանքեր է թափել եւ ձեր օգնության, ձեր գազմագերբության օգնության եւ թե Dual Immersion Program-ի օգնության, որ մեր փոքրիկները կարողան այդ առիթը ունենան։ So, կարծում եմ առիթ ստեղծելը եւ մեր կապը պահելը Հայաստանի հետ ամենաառաջին գործն է, որ կարող ենք մենք, այսինքն առիթ ստեղծել, որ կարողանանք ավելի ուժեղացնել այդ ծրագիրները, եւ վստահ եմ, որ խոսենք ավելի շատ մասին, որ ինչպես այդ կապերը ուժեղացնել եւ կարողանանք ավելի մեծ աշխատանքներ գործադրենք։ Եվ այս կապը հենց նոր այդ առիթներից է, որ մենք ուզում ենք առաջ ներկայացնել, որ ինչ է մեր մեծ այդ բերը մեր ուսին եւ ինչ է մեր մտահոգությունը։ Կուզեմ Glendale Unified School District-ի board member-ներից դոկտոր Արմինե Կարապետյան իր կարծիքը հայտնեց, կուզեմ Burbank Unified School District-ի, որ Burbank-ը Glendale-ին կապած մի հատ ուրիշ քաղաք է, որ ընդ էլ իհարկե Glendale-ի չափ այդքան հայ չկա,
բայց մեծ թիվով հայերեն ապրում են, թե դոկտոր Արմոն Աղախանյանը։ Քո կարծիքը լսենք։ Իմ կարծիքը այդ է, որ առաջին մեկը մենք հիշացնենք մեր հայ համայնքին և ժողովրդին, որ ինչ է նշանակում հայ լինելը և ինչ է նշանակում մայրենի լեզուն, որովհետև որ ես խոսում եմ օտարների հետ, ասում են ես հայ եմ, սրտովս հայ եմ, ես ուզում եմ բոլորին հիշացնեմ, որ մեր լեզվի պատճառով, որ մենք ստեղծել ենք մեր մշակույթը և մեր մշակույթի պատճառով, որ մենք պիտի լինենք հպարտ։ Եվ ամերկանում ցավալի է, որ մենք այդ հպարտությունը միջից գնացել է։ Եվ իմ կարծիքով այդ հարցը ստեղծում է, առաջին սկսում է մեր օջախներից, մեր տուներից։ Եվ որ հայ ծնողները իրենց երեխերի հետ հայերեն չեն խոսում, ինչպես եք դուք ընդունելու այդ երեխան, որպեսի հպարտ լինի իր պատմության մասին, իր մայրենի լեզու մասին և իր մշակույթի մասին։ Իմ համար այդ մի հարց է, որ ես տարիները խոսում եմ հայ երիտասարդների հետ, հիշեցնելու իրանց ինչ է նշանակում հայ լինելը։ Երկրորդ, իմ համար մենք չենք քննադատում անձնավորություններին, եւ որ իրանց երեխերքի հետ հայրեն չեն խոսում։ Ես ուզում եմ հիշացնեմ բոլորին, որ օրինակ ես, որ Պակիստան է մեծացել, ճիշտ էստեղ իմ ասում են, այո, էստեղ Ամերիկա է, անգլերեն ենք ծողում և անգլերեն ենք մտածում։ Ես Պակիստան ոչ մի անգամ պարսկերեն չէի մտածում, հայերեն էի մտածում, որովհետև տունում ես և ընկերներիս հետ հայերեն էի խոսում, որովհետև իմ ծնողները միշտ ինձ հիշացնում էին, որ ամենակարևոր բանը հետը, որ տունում պիտի հայրեն խոսաս և որ երթում ես քո մշակույթի և համայնքների մեջ և խումբերի մեջ բոլորի հետ հայրեն ես խոսում։ Հիմա ձեզի ասում եմ, ծնողները, դուք երեխեք երթում են հայկական դպրոց, բայց արի թելում է իրար շուրջ հավաքում են, սկսում են անգլերեն խոսել։ Եվ մենք իմանում ենք, որպեսզի ծնողները շատ դժվար է, մենք աշխատում ենք, որ մեր երեխերը հայրեն խոսան։ Ես մենք ունենք մի հատ փոճուր 4 տարեկան, բայց առիթը, որ ելում է երեխեք իրար հետ հավաքվում են, սկսում են անգլերեն խոսալ։ Բայց ես չեմ հավատում, որ այդ խոսքը, որ ասում ենք Ամերիկա է և մենք անգլերեն ենք մտածում, այդ իսկ սուտ է, որովհետև Պակիստան ենք, պակիստանեն ենք ծովում, բայց մենք հայրեն ենք մտածում, Լիբանան, արաբերեն և ֆրանսերեն ենք ծովում, բայց հայրեն ենք մտածում, Հայաստան, որ ռուսերեն ենք ծովում, էլի հայրեն ենք խոսում։ Մենք իրավունք ենք, մենք մեր պատճառով, որ այս առիթը մեջտեղ ենք բերել, որ իրավունք ենք տվել, որ մեր երեխերը այդպես դժվար հարցի մեջ են։ Եվ ինչքան ծրագիրներ մեջտեղ բերենք, եթե հայ օջախներում, Ամերիկայում չսկսենք այս հարցը բերել մեջտեղ, մենք կարող ենք տարբեր ծրագիրներ ստեղծել, բայց մեր երեխերը, եւ որ առիթը լավ, իրանք անգլերեն խոսան։ Եվ այսի շատ դժվար հարց է հիմա, շատ դժվար հարց է։ Ես ուզում եմ բոլորին հիշացնեմ, մի մոռացեք, որ մեր մայրենի լեզուն, մեր մշակույթը, եւ որ ասում ենք հայ ենք, դա ստեղծվել է մեր լեզվի պատճառով։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր Աղախանյան։